Հաղթական մեկնարկ 2025 թվականի մարզական տարում։ Ինչպիսի վարկածով պաուերլիֆտինգի Եվրոպայի առաջնությանը, ուրախությամբ հայտնում է Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիան։ Հրամաններին ուշադիր։ Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի նախագահ և գլխավոր մարզիչ Գագիկ Սարոյանի գլխավորությամբ Հայաստանի պաուերլիֆտինգի հավաքականը գրանցել է հերթական պատմական արդյունքը։ Պառկած սեղմում վարժությունում մեծահասակների պայքարում առաջին տեղ է գրավել 90 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Արթուր Հայրապետյանը, իսկ երկրորդ տեղը 110 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Գևորգ Կարապետյանինն էր։ Ձգում վարժությունում էլ 100 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Գոռ Հովհաննիսյանը գրավել է բացարձակ երրորդ հորիզոնականը, իսկ 82,5 քաշային Գևորգ Առաքելյանը գրավել է բացարձակ երկրորդ տեղը։ Այսպիսով, եռամարտի մեծահասակների պայքարում Գևորգ Առաքելյանը գրավել է երրորդ տեղը։ 100 կիլոգրամ քաշային Հայկաֆյանը զբաղեցրել է առաջին հորիզոնականը, դառնալով նաև 6 Եվրոպայի ռեկորդի հեղինակ։ Իսկ 110 կիլոգրամ Գևորգ Կարապետյանն առաջին հորիզոնականում էր և գրանցել է 3 Եվրոպայի ռեկորդ։ Մարտի 26-ից 30-ը Լեհաստանում կայացած XPC վարկածով Եվրոպայի առաջնությանը 15 երկրի ավելի քան 400 մարզիկների պայքարում մեր հավաքականը տպավորիչ արդյունք է գրանցել։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։